Մասնակցությամ ինքս շինարարժ նախագծող եմ, կապ չունեմ առողջ քաղցրի արտադրության հետ, բայց իրավիճակը ստիպեց, որ նաև այդ ոլորտում փորձենք մեր հնարավորությունները։ Միտքը ծագեց մարզասրահում, ես ինքս տարված եմ սիրողական սպորտով, կողքից երբ որ տեսնում ես մարզիչները ուղղությունները ցույց տալիս ընդդակարգ են մշակում, թելադրում են ինչ կարելի է, ինչ չի կարելի, փորձեցինք առաջարկել այնպիսի քաղցր, որը որ կարելի է։ Արտադրությունը սկսել են COVID-ի ժամանակ, անցյալ տարվա մայիսից, փոքր քայլերով, ոչ պրոֆեսիոնալ տեխնիկայով։ Ընդհանրական արտադրություններ, որի մասնակցում եմ ես, իմ ընտանիքի անդամները, քույրս, իսկ այս պահին մեր թիմում կա արդեն 12 աշխատող։ Շեշտը հիմնականում նաև որ ունենանք օրգանիկ ապրանքատեսակ, այսինքն չօգտագործենք ոչ մի կոնսերվանտ, բաղադրիչները լինեն տեղական, լինեն մեր բնության, մեր բերքու բարիքի, մեր հայաստանյան մշակութային ինչ-որ մի միքս։ Հանդիպել ենք բազմաթիվ սննդաբանների, բժիշկների, ովքեր որ իրենց խորհուրդներով շատ օգնել են, բաղադրությունը կազմվել է նման մասնագետների խորհրդով ու ուղղությամբ։ Ընթացիկ սկսեցինք տեսականի շատացնել, այս պահին արդեն ունենք նաև նախաճաշեր, գրանոլաներ, որոնք մարդիկ օգտագործում են առավոտյան, ինչու՞ չէ նաև փոքրիկների համար է։ Կազմակերպել ենք այնպես, որ մեր արտադրությունը նաև վաճառվում է հենց տեղում, փորձեցինք նաև համագործակցել սուպերմարկետների հետ։ Դեռ չի լրացել մեր 1 տարին արտադրության, բայց դեկտեմբեր ամսին հնարավոր եղավ մեծ քանակությամբ ուղարկել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչից հետո ունեցանք բավականին լավ արձագանքներ։ Արդեն գտել ենք համապատասխան տարածք, այդտեղ նույնպես լինելու է մեր արտադրությունը, վաճառակետը, չենք զամանակապակվելու, փորձել ենք նորից և նորից շատացնել, որովհետև այն ինչը որ արտադրում ենք մենք շատ արդիական է ներկայիս ժամանակներում բոլորի համար, ովքեր որ ուզում են ուտել քաղցր, ուտել առողջ։ Երևի թե 1 տարի առաջ, երբ որ ինձ հարցնեին դու նման գործով կարող ես զբաղվել, ես բնականաբար ինձ չէի պատկերացնի, որովհետև ես ինքս լինելով շինարար, իմ մտքերը նկալ ուղղությամբ չէի փորձարկել, բայց մարդ չպետք է իրեն սահմանափակի, պետք է ազատություն տա մտքերին, պետք չի վախենալ ճգնաժամերից, ցանկացած պահ պետք է փորձել օգտագործել յոգուտ քո մտքերի արդիականացման, յոգուտ դժվար իրավիճակից ճիշտ եւ քիչ կորուստով ել գտնելու համար։